պարոն Դանիելյանին, խեղճ պարոն Դանիելյանին տուգանեցին։ Պետք կլինի կկանչենք ոստիկան։ Այսինքն ուզում եմ հասկանամ, այդ ինչ է, կներեք էլի պարոն Կոնջյան։ Այսինքն ոստիկանին դիմելը տենց բան ոչ վայել գործողություն է, ուզում եմ հասկանամ։ Ես չգիտեմ պրոստը դուք ում եք ծխում, ես կյանքում ծխած չկամ, բայց ուզում եմ ասեմ դուք նորից ձեր դա լեզվամտածելակերպ է, այսինքն ոստիկանին դիմելը մի ինչ որ արարք է, որը պետք չի անել։ Այո, ոստիկան պետք է, այո, ոստիկան պետք է կանչենք, անկախ նրանից թե ում է վերաբերում։ Կանչում ենք, կանչում ենք, լավ չեք նայում, լավ չեք նայում, ասում եմ։ Շարունակեք, պարոն Կոնջյան։ Ես նախ ես խնդրում եմ, որ մեր ֆրակցիայի պատգամավորները այլևս Գառնիկ Դանիելյանի հետ չծխեն եւ ձեր ջրերը չգցեք, եթե դուք ծխում եք, նախ դուք մի ծխեք, հարգելի գործընկերներ։ Երկրորդը, եւ ես կոչ եմ անում, այո, ոստիկանությունը պիտի համապատասխան վարչարարություն անի, եթե նաեւ այդ թվում քաղաքացիական պայմանագրի պատգամավորներն են շենքում ծխում։ Եւ ձեզ էլ հորդորում եմ, հարգելի գործընկերներ, շենքում չծխել։ Եվ իհարկե ես գիտեմ, որ ձեր ելույթները նույնիսկ ձեզ են ծխացնում, պարոն Մանուկյան, բայց։